կուրսերը պետք է դիտ այսինքն այն դեպքում երբ քրեական հիվանդություն էր բացառապես դժոխի բողոքի դիմագրա տեղափոխել հանրային մեղադրանքի դիտույթ այսինքն այս դեպքում արդեն մեղադրանք ներկայացնողը պետությունն է իր իրավապահ մարմինների միջոցով եւ այս դեպքում նախ պարտադիր չէ որ դժոխի բողոքն ակալինի բազմաթիվ քննարկումների արդյունքում բարձր դառնում որ շատ հաճախ հենց դժոխները չեն չգիտեն թե ինչ եղանակով պետք է դիմեն իրավունքները պաշտպանել շատ հաճախ հետևողական չեն այս իրադարձությունների վերաբերյալ իրավապահ մարմինների տեղեկացնելու տարբեր պատճառներ են մտնում ուղղակի աշխարհ առնելով տարածվածությունը հատկապես հանրային տրանսպորտում աշխարհ առնելով այս պրոբլեմը որ արդեն կարծես կազմակերպվածության շափանիշ ունենք ցանահատության դեպքերի եւ մի խումբ անձանց փոքրից նախնական համաձայնությամբ է կատարվում ակնհայտ է որ հանրային վտանգավորությունը բավական բարձր է եւ այս դեպքում պետությունն է որ արդեն պետք է մեղադրանքի մասին մեթոդոլոգիայի հետևողական լինի եւ կարողանա արդյունավետ կերպով պաշտպանել մեր քաղաքացիների սեփականության իրավունքը։ Բնականաբար չենք սահմանափակել գողության գաղտնիության չափանիշներ, համենօրը դրական ծրագիրային ելնելով դա ZTL-ի 5-րդ մասում, թե ինչ է նշանակում գողությունն ընդհանրապես, իրավաբանները կհիշեն միշտ այս ֆունկտ ստորակետի պատմությունը առաջին մասում տարբեր մեկնաբանությունների տեղի է տալիս, մեկ ընդհանրապես լուծել ենք նաև այս հարցը, թե ինչ է գողությունը, դա ուշի դուքի գաղտնի հատկությունն է, առաջին մասը, որը ըստ էության մասնավոր մեղադրանք է, դա զգալի չափերով կատարված գաղտնի հատկությունն է, ավելացել ենք մեկ պրիմ-մեկ մասը, որը արդեն քրեական դատավարության օրենսգրքի 183-րդ հոդվածի իմաստով մասնավոր մեղադրանք չի համարվում եւ առաջարկում ենք քրեականացնել անձի մոտ գտնվող իրերի գողությունը, օրենսդրի խլիկը քանի պատճառը կամ բարեկատար, ինչպես նաեւ գողությունը, որը կատարվել է անձի մոտ գտնվող կամ նրա կողմից գտնվող հաշտից, մի փոքր բարձրանալու ինչի են առանջատել նրա մոտ գտնվող եւ նրա կողմից գրվող նույն կոստյումը, եթե հասնում ես, գրում ես նույն կոստյումը, եթե գցած է քեզ մոտ է գտնվում եւ թվարկել եք այդպես, այդ թվում գրպանից, պայուսակից կամ անձի մոտ գտնվող այլ առարկայից, եթե ուշադրություն եք դարձնում բաց թվարկում եք թողել, հիմնական նպատակն իհարկե գրպանից, պայուսակից կատարվող հաշվառության քրեականացումն է, բայց պրակտիկան բազմազան է, դեպքերը կարող են շատ լինել, անձի մոտ գտնվող առարկաները կարող են շատ լինել, այդ դեպքում ուստի այս տրամաբանությամբ թվարկումը բացակայող է, որպեսզի պրակտիկան կարողանա այդ դեպքերը ևս որակել։